Բար երեկո սիրելի բարեկամներ, կրկին ցային խաղության հաղորդաշարն է եթերում։ Այսօր ցեզ կներկայացնենք Սուրբ Պատրաստի վերածում կամ երկրպագությունը։ Հարմերից հետո սկսում է Սուրբ Պատրաստի երրորդ մասը, երբ Պատրաստիչը արժանավորներին ցույց է տալիս տիրոջ փրկագործության խորտի տեսանելի առարկան, այսինքն մարմինն ու արյունը, նույնիսկ արդեն ճիշտ կլինի ասել մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Պատրաստիչը բարձրացնում է մատներով բռնած Սուրբ Հացը, որպեսզի ամբողջ օրտը տեսնի, և բարձր ձայնով ասում է. «Ի սրբություն սրբոց, սրբերի սրբության համար», այսինքն Սուրբ Հաղորդությունը հավատով և արժանապես մասնակցողներն միայն սրբանում։ Սրբության սրբոց կոչվում է Երուսաղեմի հրեական տաճարի խորանի հետևում գտնվող կրկնակի վարակուրված մասը, որի մասին մանրամասն արդեն խոսել ենք։ Այսպիսով, «Ի սրբություն սրբոց» ասելով, սկի պարսացնելով և ցույց տալով, Պատրաստիչն ուզում է ասել, որ մեր Տերը Հիսուս Քրիստոսը նա է, որ իր հոր մոտ է, ինչպես մի ժամանակ քահանապետն էր սրբության սրբոց խորանում կարնուկ զոհաբերելուց հետո։ Իսկ սա, ասոկարը, մարդկությանը մեղքերից փրկելու համար ինքն իրեն զոհել ու հոր մոտ է մտել, և հավատով Սուրբ Հաղորդություն վերցնողներն իր մոտ պիտի ցկի։ Նույն պահին երկվում է «Միայն Սուրբ, միայն Տեր Հիսուս Քրիստոս, ի փառս Աստծո հոր»։ Այդ միջոցին քահանան նախծաձուկ սրբագործված նշխարը թատախում է գինու մեջ ի նշան Քրիստոսի այժան հեղման մարդկության փրկության համար։ Իսկ քիչ անց թատախված նշխարը բարձրացնում է, որպեսզի ժողովուրդը տեսնի, դառնալով դեպի արևմուտք և ավելացնելով. «Ի Սուրբ, պատվագամ մարմնո և արյունի տիարը մերո և փրկչին Հիսուսի Քրիստոսի, որ երկնքից իջած պիտի պաշխվի մեզ, եկեք ու ճաշակեցեք»։ Սա է կյանք, հույս, հարություն, քավություն և մեղքերի թողություն։ Միաժամանակ հրանգելով, որոգով պատրաստվեն օրհնության և սաղմոս երգին Աստծուն։ Եկնավոր հորը, անմահ թագավորին, որ նստում է քերոպեական կառքերի վրա, Պատրաստիչ քահանան այս խոսքերն ասելով սկիով խաչակնքում է ժողովրդին, որը ծնգի եկած աղոտում է, հետո շրջվում է դեպի Սուրբ Սեղանը և արյակուրը փակվում է։ Համաձայն վերջերս ընդունված սովորության, այս միջոցին տպիրները և ժողովուրդը դեռ ողորմի են երկում, ամեն մեկ իր անձի, ընտանիքի, ազգի կամ համայն աշխարհի համար, երկնային և երկրային ողորմություն և բարիք խնդրելով։ Այնուհետև երգում են տպիրները. «Օրհնյալ է Աստված, Քրիստոս Պատրաստյալ, Աշխի միջի մերում, ալելույա»։ «Իր մարմինը տալիս է մեզ իբրև գերագուր, և իր Սուրբ Աշունը ցողում է մեր մեջ, ալելույա»։ «Ճաշակեցեք և տեսեք, ինչքան քաղցր է Տերը, ալելույա»։ «Օրհնեցեք Տիրոջը երկնքում, օրհնեցեք նրան բարձունքներում, օրհնեցեք նրան նրա բոլոր հրեշտակները, օրհնեցեք նրան նրա բոլոր զորությունները»։ Այս ընթացքում Պատրաստիչը ծածուկ աղոտելով ընձան հացը ամբողջությամբ Սուրբ Սկի գինու մեջ թատախելով բաժանում է չորսը մասի և թողնում սկի մեջ ասելով. «Ներում են հոգուն սրբո», այսինքն Սուրբ Հոգու կատարումը։ Այս պահին Պատրաստիչը սրտագին աղոտում է իր անձի, ընտանիքի, եկեղեցու, ազգի և աշխարհի խաղաղության համար։ Նա կարտում է Հովան ոսկեպերանի մեկ աղոտքը, որով նույն խնդրանքներն է ուղում Աստծուն՝ լինի իր անձի, լինի հավդացյալ ժողովրդի համար։
խավի ամանն էին, կարգան էին կոչում։ Դրա մեջ տատիկս լսում մեր փոխինձը համապատասխան քանակությամբ այս տան անտամների շենցի քանակի, դե ինքը գիտեր, լսում էր աղը, հետո ջուրը խառնում էր առանձին եռածրած կատը Արտար յուղի հետ, բերում էին ամեն մեկը իր բաժիններ ունենում, կամ էլ ընդհանուր մեկ քարղանից էին օգտվում, այսինքն տան բոլոր անտանները թանրի շուրջը նստած, ամեն մեկ իր գդալով կատը լցնում էին, յուղը լցնում էին և խառնելով փոխինձի հետ ուտում էին։ Մանկության հուշը արևիկցի Գրիգորյան Հաբետի ընտանիքում մի անխախտ ավանդույթ է ձևավորել։ Խորաշնանն ամբողջ ընտանիքով հավաքվում են թոնրատանն ու փոխինդի աղանձ են բովում։ Էլ ինչ գյուղական ընտանիք, որ ձմեռն առանց փոխինդ դիմավորի։ Ենքը քաղաք, աղասներին, աղասները կաղանք վստացու փոխին, փոխինտը բերենք խարշենգը, պերշենգը, ուտեն, շատ համով ուտեսը, մակուր յուղով, կատով, հաղցր, ով ուզենակ հաղցրով կենը, ուզենան անհատ կենեն։ Շիրագյան լեռների պարի օղակում կազմել է չկնաղ մի քարածաղիկ, արևն է շողքից մի փունջ պարգևել, կնքել է կոչել անունն Արևիկ, և իրոք, երբ կարնան շունչը կրչում մեր Արևիկի վրա, Արևիկի կամարների վրա, գյուղը ծաղկում է նորահարսի նման, շիրկանալյան իր կոդին է կապում նրա կուսական մեջքին ծաղկազարդ, ու այսպես, գիտեք ինչ, ուրիշի համար դերևս այսքան գրավիչ չլիներ, եթե Արևիկը անձամբ իմ հայրենիքը չլիներ, ես շատ եմ սիրում Արևիկը։ Շիրակի մարզի Արևիկ գյուղ հիմնադրվել է 1810-ական թվականներին, համայնքի բնակիչները ներգաղթել են ներքին Պասենի Ջրասուն կամ Ջրասուն գյուղից։ Պատմական հայրենիքից նոր կյանք ու արև գտնելու փնտրտուքը 12 ընտանիքի բերեց այժմյան Արևիկ գյուղ, նախկին Թապադոլլակ, որ նշանակում է վայր, որտեղ մագաղում են ոչխարները։ 1804-13 թվականներին ռուս պարսկական պատերազմի հետևանքով Շորագյալի սուլթանությունը, այսինքն ներկայիս Շիրակի մարզը, անցնում է Պարսկաստանից Ռուսաստանի տիրապետության տակ։ Եվ բարենպաստ պայմաններ են ստեղծվում, որպեսզի արևմտյան Հայաստանից շատ հայեր, հատկապես կաթողիկի հայեր, ներկախտեն դեպի արևելյան Հայաստան։ Եվ այդ ներկախտողների մեջ էին նաև մեր պապերի պապերը։ Հիմնադրվել են նախկինում այստեղ Արևի Հոսել գետակ, այդ գետակի շուրջ մարդիկ համախմբել են, կառուցել են իրենչները, իհարկե սկզբնական շրջանում ոչ այստեղ, այստեղում, հետագայում են տեղափոխվել այստեղ, շարունակել են ապրել, պարգավաճել են, հետո կառուցել են եկեղեցին։ Որտեղ գոնե մի հայ, այնտեղ եկեղեցու զանգի ղողանջներ։ Եկեղեցասեր արևիկցին չէր կարող առանց աղոթատուն շեն հիմնել։ 1837 թվականին գյուղում կառուցվել է առաջին փայտաշեն եկեղեցին, որի կամարների ներքո աղոթք է բարձրացել առաստված ուղիղ կես տասնամյակ։ 1843-ին նույն տեղում կառուցվում է արդեն քարաշեն եկեղեցի, որը 50 տարի ապահովում է կապը Աստծո և մարդկանց միջև։ Մեր գյուղի ժողովրդապետերը Տեր Պետրոսը, Տեր Աբրահամ Զաքարյանը դիմում են
ռուսական կայսրությանը, քանի որ այն ժամանակ Ալեքսանդրապոլի գավառը գտնվում էր ռուսական կայսրության կազմի մեջ, եւ խնդրում են թույլ տվություն նոր եկեղեցի կառուցելու։ Եվ 1895 թվականին կառուցվում է այս եկեղեցին, ասեմ, որ գյուղացիները նաեւ իրենց տների ծու են բերել, խառնել են շաղաղի հետ, որպեսզի եկեղեցին ավելի ամուր լինի։ Եկեղեցին ամուր կառուցվեց վարպետների ու լավ հումքի շնորհիվ, իսկ բնակչության ամուր հավատն առ Աստվածու եկեղեցի ամուր պահեց հոգևոր կյանքն ու անընդմեջ վերելքը։ Նախկինում ասեմ, որ մեր ժողովրդապետն էր հայր Անդոն Թոթոնջյանը, որը մեծ գործ կատարեց քրիստոնեական դաստիարակության ուղղությամբ գյուղում։ Տեր Նարեկին մենք ճանաչում ենք, ինքը նաև մեր գյուղում եղել է նախկինում։ Արևելյան եկեղեցիների կանոնադրության համաձայն օրերս Հայաստանի, Վրաստանի, Ռուսաստանի եւ Արևելյան Եվրոպայի հայ կաթողիկեների հոգևոր հովիվ հայր Ռաֆայել արքեպիսկոպոս Մինասյանի որոշմամբ Արևի համայնքում նոր ժողովրդապետ նշանակվեց Տեր Նարեկ Քահանա Թաթևոսյանը։ Նոր ժողովրդապետի առաջին պատարագը գյուղում մատուցվեց մեծ պատասխանատվությամբ։ Մարմին եւ արյուն դիարն մեր Եղբորջին Հիսուսի Քրիստոսի, որ բառնա ձեզ մեր աշխարհին։ Մարմին եւ արյուն դիարն մեր Եղբորջին Հիսուսի Քրիստոսի։ Մարմին եւ արյուն դիարն մեր Եղբորջին Հիսուսի Քրիստոսի։ Գյումրու հայ կաթողիկ է եկեղեցու ծավալած գործունեությունը շատերի կյանքում է թողել գունավոր ու հաճելի հետք։ Առաջնորդարանի շարունակ զարգացող գործունեության անբաժան մասն է կազմում եկեղեցուն գից գործող երիտասարդական միությունը։ Միության շարքերում գտնվող յուրաքանչյուր երիտասարդ կյանքի կայացման մեծ ճանապարհ է անցել կաթողիկ եկեղեցու աջակցությամբ։ Մինչ երիտասարդական միությունը սկսվելը մենք ունեինք կրոնդասընթացներ, որտեղ մասնակցում էինք, Տիկին Աննան եւ Տիկին Անայի ուսուցիչներն էին, փորձում էին մեզ տալ կրոնական գիտելիքներ։ Հետո կամաց-կամաց, որ սկսեցինք շատանալ, որոշեցինք նաև ստեղծել երիտասարդական միությունը երիտասարդներով եւ փորձում ենք մեր հարցերին ավելի հասուն պատասխաններ փնտրել, ավելի նոր բաներ իմանալ։ Ինչպես գիտեք, երիտասարդական միությունում կազմակերպում ենք բազմաթիվ ակցիաներ, փորձում ենք օգնել ուրիշներին, որքանով հնարավոր է բարեկորցական ակցիաների միջոցով։ Մեր ակցիաները շատ հետաքրքիր են անցնում։ Ամեն մեկս նախորոք որոշում ենք ինչ ենք անելու, սկսում հավաքում ենք նյութերը, ինչ նյութեր ենք վաճառելու։ Իսկ երբ գալիս ենք արդեն այստեղ, միանգամից հիմնականում ես փոքրիկ սրբապատկերներ եմ վաճառում տարբեր տեղերում, հենց կոնկրետ մի տեղ չէ, փորձում եմ բոլորին ուղեկցել դեպի Կիրովի այդ ջեմափողոց, որպեսզի նրանք մասնակցեն, ու շատ հետաքրքիր միջավայրում է անցնում, ուրախ, ոչ թե այս լուրջ պաշտոնական երաժշտություն, պարեր, ամեն ինչ անում ենք, որպեսզի մարդկանց ուշադրությունը սևեռենք այդտեղ, եւ պատկերացրեք, բավականին հաջողում է։ Մի ակցիայի ժամանակ մենք գումարը տրամադրեցինք մի ընտանիքի, սնունդ գնեցինք երկու ընտանիքից, մերվա համար վառելափայտ, այդ
հետո մյուս ակցիան նվիրեցինք Սպիտակի մանկատանը, որտեղ իրենց հաճախ ենք լինում, հաշմանդամ երեխաներին հաճախ ենք այցի գնում, նրանց հետ տարբեր միջոցառումներ ենք կազմակերպում, ուրախանում։ Ամանորյա ակցիան կազմակերպված էր փոքրիկների համար, այնտեղ փոքրիկները կար երազանքների արխիվ, որտեղ փոքրիկներն իրենց երազանքներն ու ցանկություններն էին գրում, գծում այդ արխիվի մեջ, սպասելով դրանց կատարմանը, նաև ծանոթանում էին ձմեր պապի հետ, ձմեր պապի հետ ուրախ ժամանց էին անցկացնում, խոսքով մի քանի ժամով կտրում էինք երեխաներին առօրյայից և տեղափոխում մանկական աշխարհ։ Նաև երիտասարդական միությունը մեզ տվեց շատ ընկերներ, շատ մտերիմ ընկերներ, որը շատ տեղեր չէին կարողանա գտնել։ Կազմակերպել ենք երիտասարդական հանդիպումներ, որին մասնակցել են տարբեր շրջաններից երիտասարդներ, փորձել ենք որևէ մեկ հարց վերցնել և դրա շուրջ ծավալվել, նաև կազմակերպել միջոցառումներ Տաշիրում, նաև Ծիծեռնակ ճամբարում կազմակերպել ենք, այսինքն շփվել ենք տարբեր երիտասարդների հետ, փորձի փոխանակում, ինչու չէ նաև։ Շատ լավ է, որ ծանտացա իրենց հետ, որովհետև ձեռք եմ բերել այնպիսի ընկերներ, որոնց հաստատ մեկ այլ մարդկանց հետ չէի փոխի, ցանկացած հարցով, ցանկացած խորհրդով անգամ երբ դիմեմ, հաստատ մերժում չեմ ստանա, կարևոր նախապայման է, իսկ եթե երբևէ հանդիպած չլինեի, չեմ կարող ասել, թե ինչ միջավայր կունեի, ինչ ուղով կշարունակեի իմ ճանապարհը։ Հատկապես լավ է, որ հանդիպեցինք, որովհետև հիմա իմ եղբայրը սովորում է Իտալիայում, Մխիտարյան միաբանությունում, և մի քանի տարի անց մենք մեր ընտանիքում հոգևորական ենք ունենալու։ Նոյեմբերի 11. Անտիոքի Սուրբ Մելիտոս Հայրապետի, Մինաս Եգիպտացու և Մյուս Մելիտոս Եպիսկոպոսի, Բուրաս Քահանայի և Շինուս Արկավակի հիշատակության օր։ Սուրբ Մելիտոս Եպիսկոպոսը ծնվել է Փոքրհակի Մելիտենե քաղաքում, 358 թվականին դառնում է Փոքրհակի Սեբաստիա քաղաքի եպիսկոպոսը, իսկ 360 թվականին ընտրվում է Անտիոքի աթոռի քաղաքալ։ Նա լինելով վարքով սրբակենցաղ, վարվեցողության մեջ քաղցրապարով, աստվածապաշտության մեջ անկեղծ, միաժամանակ խուսափում էր ժամանակի աստվածաբանական վիճաբանություններից։ Եվ ժողովուրդն ակնկալում էր, որ նրան կհաջողվեր խաղաղություն հաստատել կրոնական վեճերի պատճառով պարակտված Անտիոք քաղաքում։ Արդարև, նա զորո է լինում սիրաշայել այս անանդարտ քաղաքի բնակչությանը, հեռու մնալով աստվածաբանական վիճելի խնդիրների արծարծումից։ Բավարարում է միայն պարոյական ու կորսնական քարոզներով, աշխատում է աստիճանաբար բարեկարգել որոշ անկարգություններ։ Սակայն Կոստանդիոս Արիսեոկան կայսեր կազմակերպած Անտիոքի ժողովում, որի նպատակն էր Երևան հանել Միլիտոսի վարտապետական համոզումները, բացահայտում էր իր ուղղափառ լինելը։ Արիստոկանների սադրանքով երիցս դատապարտվում է Ակսորի։ Սուրբ Մելիտոս եպիսկոպոսի կրչին են պատկանում հավատքի շարադրում աստվածաբանական երգը, որն օգնել է բազում մոլորվածների վերադառնալ ճշմարիտ հավատի։ Սուրբը մասնակցել է 381 թվականին Կոստանդնուպոլսի երկրորդ եզրաժողովին, նախագահելով այն, սակայն տակավին ժողովը չավարտված վախճանվել է։ Մինասը ազգությամբ եգիպտացի սպա էր հռոմեական բանակում։ Տեսնելով շրջապատի ապականությունն ու կրապաշտությունը, աշխարհի մեջ տիրող անարդարությունն ու չարությունը որոշում է նվիրվել ճգնավորական կյանքին, հաստատվելով Ֆրիգիայի լեռներում։ Հեթանոսական տոներից մեկի ժամանակ, իջնելով ժողովրդի մեջ, բախարակում հեթանոսական կուրքերին, քարոզելով քրիստոնեական հավատը, դրա համար էլ կտանքների ենթարկվելով գլխատվում է։ Մինաս Մարտիրոսի նահատակության վայրը սրբատեղի է համարվում, իսկ նրա կերպարը հանրայիտ է դառնում հատկապես միջին դարերում, միշտ պատկերված ուղտի վրա։ Ազգության Պարսիկ Միլիտոսը քրիստոնյա զորական էր պարսկական բանակում։ Ապա հրաժարվելով զինվորական ծառայությունից նա նվիրվում է հոգևոր կյանքին, Պիտրազան քաղաքի եպիսկոպոս ձեռնադրվելով։ Բազմիցս հալածվում է կրապաշտների կողմից, սակայն շարունակում է անդադրում ավետարանչական գործունեություն ծավալել, մինչև իսկ հասնելով Պարսից մայրաքաղաք Տիզբոն։ Այստեղ էլ հրաժարվելով երկրպագել արեկակին նա ատակվում է Պարսից շապու արքայի օրոք։ Նրա հետ մարտիրոսական պսակն են ընդունում նաև երկու աշակերտները՝ Բուրաս Քահանան և Շինուս Արկավակը։ Հոկտեմբերի 12-ին հիշատակ Սուրբ Դեմետրիոս Վկաև Բասիլիկոս Քահանայի։ Սուրբ Դեմետրիոսը, որը ծնվել էր Պարսկաստանում, ապրել է Կոստանդինոս Մեծի իշխանության օրոք։ Հավատալով Քրիստոսին առանձել է մծբինի մենաստան, վիճակետ, այնուհետև փոխադրվել Թեոդոպոլիսյան մենաստան, ուր և ձեռնադրվել է Սարկավակ։
Վարդապետի իրեն քահանա ձեռնադրելու մտադրության հետ չհամաձայնելով և իրեն անարժան համարելով այդ աստճանին, հեռացել է Եփրատի մոտ գտնվող մի լքված քարանձավ։ Հուլիանոս ուրացող կայսր իր զորքերով պարսիստեմ կրվելու նպատակով անցնելով Դեմետրիոսի քարանձավի մոտով և մուտքի մոտ տեսնելով մարդկանց բազմություն, որոնք սպասում էին բժշկվելու, հրամայում է քարերով փակել քարանձավի մուտքը, որտեղ գտնվում էր սուրբ իր երկու աշակերտների հետ։ Հետագայում նահատակների հրաշագործ մասունքները դուրս են բերվում քարանձավից։ Սուրբ Բասիլիկոս քահանան նահատակվել է 362 թվականին Հուլիանոս ուրացող կայսեր կողմից։ Բասիլիկոսը մեղադրում է կայսերը Քրիստոսին ուրանալու համար, վերջինս հրամայում է ամեն օր նահատակի կաշվից կտրել 7 կտոր, բազում պսկտումներից հետո ծերունի սրբի մարմինը խոխողում են շիկացած երկաթներով։ Նոյեմբերի 14 Սուրբ Կուրիասի, Սամունասի, Աբուբ Սարկավակի, Ռոմանոս Մենակյացի, Մանուկ Խոստովանողի և Հյուսիքոս զինվորի հիշատակության օր։ Կուրիասն ու Սամունասը եդեսացի երկու քահանաներ են Դիոկլետիանոս կայսեր օրոք, որպես քրիստոնյաների նրանց ձերպակալում են բերում քաղաքի դատավորի մոտ, որ կուրքերի առջև խնկարկելու և կույսեր պատկերին երկրպագելու հրաման տա։ Մերժում ստանալով նրանց մեկ ձեռքի վրա կախում են։ Երբ հոդերը խախտվում են, կրկնում են իրենց հրամանը։ Շղթական պատասխան ստանալով ձեռքով ոտ կապած նետում են խորփոսը։ Տեսնելով չարչարանքներ անօգուտ են ասում, գլխատում են 4-րդ տարի սկզբին։ Աբիբ Սարկավակը ծառայում էր Եդեսիա եկեղեցում 4-րդ տարի սկզբներին։ Հալածանքների ժամանակ նա շարժվելով գյուղերում քարոզում էր Աստծո խոսքը և քաջալերում նրանց, ովքեր հալածանքների են ենթարկվում։ Թիկիանոս կայսրն իմանալով այս մասին հրամայում է ձերբակալել նրան, ինչը սակայն չի հաջողվում։ Իսկ Աբիբ Սարկավակը, երբ լսում է, որ իր մորն ու ազգականներին են բանտարկել, հոժարակամ հանձնվում է իշխանություններին, դատավորը չկարողանալով նրան համոզել, որ ուրանա Քրիստոսին, կրակով այրելու հրաման է տալիս։ Սուրբը նախաղոթում է, ապա նետվում է կրակի մեջ և ավանդում հոգին 312 թվականին։ Նրան թաղում են տապանի մեջ, որտեղ ամփոփված էին ուն քաղաքի նույն օրին նահատակված Կուրիաս և Սամունաս քահանաների աճյունները։ Թեոքետիանոսի հալածանքների շրջանում Ռոմանոս անով կրոնավարը, որ ձերբակալվելով դատվում էր իր հավատի համար, դատավորին ասում է. «Մինչև իսկ եթե որևէ մանկան հարցնես, թե որն է ճիշտ, երկնքի ու երկրի արարիչ միակ Աստծուն պաշտելը, թե բազում Աստվածների, քեզ ճիշտ պատասխան կտա»։ Կանչում են պատական ու մանկան, ով վերահիշել հարցմանը պատասխանում է. «Մարդկանց Աստված կոչվածը մեկ պետք է լինի, մեր պաշտած Աստված միացին որդի ունի, որ օր հետ մեկ է»։ Ծայրացած դատավորը իսկույն հրամայում է սպանել անմեղ մանկանը, դեպքը տեղի ունենում 304 թվականին։ Հյուսիքոս զինվորը չարչարվել է Դիոկլետիանոս կայսեր օրոք, եղել է զինվորական, կայսեր մերձավորը, Քրիստոսին հավատալու համար ջրասույզ է արվել պարանոցին քարկապված։ Հոկտեմբերի 16 հիշատակ Սուրբ Անդրեաս և Փիլիպոս Առաքյալների։ Սուրբ Անդրեաս Առաքյալը, մինչ Հիսուս Քրիստոսին հետևելը, նախապես եղել է Հովհանես Մկրտչի աշակերտը։ Նա Պետրոս Առաքյալի եղբայրն ու արհեստակիցն էր։ Փրկչի համբարձումից և Սուրբ Հոգու իջնելուց հետո Անդրեաս Առաքյալը քարոզել է Հյուսիսային Հունաստանում և Սկյուտների երկրում։ Նահատակվել է Պարտաս քաղաքում։ Սուրբ Փիլիպոս Առաքյալը հրեական Պետսայդայից էր, Պետրոս Առաքյալի հայրենակիցը, հավանաբար նա էլ է նախապես եղել Հովհանես Մկրտչի աշակերտը, քարոզել է Փոքր Ասիայում և նահատակվել Հերոպոլիս քաղաքում խաչելությամբ։ Հայ առաքելական եկեղեցին Սուրբ Անդրեաս և Սուրբ Փիլիպոս Առաքյալների հիշատակը տոնում է Սուրբ Խաչի 9-րդ կիրակին հաջորդող շաբաթ օրը։ Նոյեմբերի 17 Բարեկենդան Հիսնակած պահոց։ Հիսնակը հիսնօրյա պահքի շրջան է, որը նախորդում է աստվածահայտնության տոնին։ Հիսնակած բարեկենդանը 7 օրերի շարժականությամբ նշվում է նոյեմբերի 15-ից մինչև 21-ը, այս տարի նոյեմբերի 15-ին։ Բարի երեկո, սիրելի հասակակիցներ։ Մեկ շաբաթ է անցել մեր նախորդ հանդիպումից և մենք արդեն կարոտել ենք ձեզ։ Այս շաբաթ մի նոր մուլտֆիլմ ենք դիտելու Հովնան Մարգարեի մասին։ Դեպքերի սկիզբը տեղի է ունենում Նինվե քաղաքում, որտեղ համատարած գրապարտությունն էր տիրում և Աստված Հովնան Մարգարեին է ուղարկելու դարձի քալու կոչով։ Դիտենք։ Նինվեի, Նինվեի հել իշտարը, մեծ մայր Աստվածուհի, մենք քո Աստվածային տաճարում ենք աղոթքներով և զոհաբերություններով, մենք քեզ գողություն ենք հայտնում, ո մեծ և հարկու Իշտա, քո արատաձեռնության համար, որով դու օծում ես քո բարիքներով այս քաղաքը, Նինվեն։
չկա հանգստություն։ Շնորհիվ այս աղմուկը, ինձ զանձրացրեց այս վայրը։ Ոչ հարություն, ոչ հանգիստ։ Ինչ են անում։ Ես ի վիճակի չեմ նույնիսկ մտածել, այս ինչ աշխարհ է։ Եվ օրեցօր ավելի է վատանում։ Ամեն տեղ ես տեսնում եմ անհնազանդություն Աստծուն։ Ոչ մի հարգանք Աստծու նկատմամբ, և ոչ մի հարգանք այն մարդկանց նկատմամբ, որոնք հավատում են Աստծուն։ Հնարավոր է ես այն հազվադեպ մարդկանցից եմ, որոնք ոչ մեն հավատում են Տիրոջը, այլև նազանդվում են նրան։ Նրանունը Հովնան Լացկան է։ Ի՞նչ։ Հովնան Լացկան։ Չքվեք այստեղից։ Ինչ է պատահել։ Հովնան։ Ավ է այս։ Պետք է արդյոք ես ասեմ, թե ով եմ ես։ Պետք է։ Ինչ ես ուզում դրինձանց տեղ։ Ես ընտրեցիք ես որպես իմ մարգարեն։ Դա այնքան ծանր պատասխանատվություն է, ինչ պետք է ես հայտնեմ իմ ժողովրդին։ Ոչ քո ժողովրդին, այլ Նինվեի ժողովրդին։ Նինվեի, բայց Նինվեն հեռու է։ Ոչ, ներիս։ Դու կգնաս այդ մեծ քաղաքը և կասես նրանց այն չարի մասին, որ կտեսնես այնտեղ։ Ոչ, ինչի համար։ Բոլորը գիտեն, որ Նինևիան դա մեղքի բուն է։ Հանուն ինչի ես պետք է գնամ այդպիսի ահավոր տեղ։ Ես ուզում եմ դու ասես նրանց, որ Աստված գիտի նրանց մեղքերի մասին։ Ոչ, ինչ կտա այդ։ Նրանք չեն ուզեն այն լսել։ Ինչ, օտար երկրացուս։ Ոչ։ Նրանք կլսեն քեզ, երբ դու ասես, որ Տեր Աստված կպատժի նրանց մեղքերի համար։ Ոչ, ոչ, դու նրանց Աստվածը չես, ամենայն դեպս նրանք այդպես է մտածում։ Ոչ, նրանք ուտեն իրենց Աստվածները, և նրանք բազում են հեթանոսական Աստվածները թևերով, եղջյուրներով, կտուցներով։ Ես ավելի դավեցով կգնամ։ Ոչ, իսկ ինչ հոգն է, թե ինչ կլինի Նինևիայի հետ, ինձ համար միևնույն է։ Հնարավոր է նրանց համար էլ է միևնույնը։ Ոչ, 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 Նինևիան դա այնտեղ է, շնորհակալություն, եթե դա այնտեղ է, ուրեմն ես կգնամ այստեղ։ Այ, թույլ տվեք անցնեմ։ Մի հերիր։ Որն է ամենահեռավոր տեղը, ուր ես կարող եմ հասնել ձեր նավի միջոցով։ Երևի թե Իսպանիան։ Նավը Թարսիս է գնում։ Դե ինչ, ուրեմն ես ձեզ հետ եմ։ Կարի։ Բերը տախտակամածին է։ Բարձրացնել խարիսխը, բարձրացնել արագացները, մեկնում ենք։ Մեծ դժվարությամբ, բայց այն ու ամենայնիվ Հովնան Մարգարեն ուղևորվեց Նինվե։ Սպասենք մեկ շաբաթ, որ տեսնենք ինչ է լինելու Նինվեում։ Սիրելի բարեկամներ, մեր հաղորդումը մոտեցավ իրավարտին։ Թող խաղաղությունը Աստծո սերը տիրի ձեր ընտանիքների մեջ, կանդվենք հաջորդ կիրակի։